Այս կիրակի երրորդ ալիք ռետրո ծրագիրը ներկայացնում է։ Նվիրվում է մեծանուն կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենզերյանի ծննդյան օրվան։ Կներկայացնենք Երևանյան Էտյուդներ սիմֆոնիկ շարքը։ Արվեստագիրներ փաստավավերագրական շարքից ֆիլմը նվիրվում է Վանուշ Խանամիրյանի ծննդյան օրվան։ Երրորդ ալիքի աստղեր եւ ճակատագրեր 1994 թվականի հաղորդումը նվիրվում է կոմպոզիտոր Երվանդ Երկանյանի ծննդյան օրվան։ 2001 թվական Տաղ ստուդիան ներկայացնում է նվիրում Պավել Լիսիցյանին հաղորդում։ Մեր երաժշտական ռետրո էջը կրկին կանդրադառնա այո երաժշտական մրցութային ծրագրին։ Երրորդ ալիք ռետրո նոյեմբերի 6-ին ժամը 14-ին առաջինով։